Fare lui se masum. Իմ սիրելի հետևորդներին, իմ բաժանորդներին, իմ ամենաուշադիր հետևորդներին, ինչպես նկատում եք, այսօր արդեն մազերս լվացել եմ հատուկ շամպունով, որ նախատեսված է կերատինային հարթեցում ունեցող մազերի համար բեսսուլֆատնի շամպուն, որ ամբողջ գործողությունը չփչանա։ Ինչպես տեսնում եք, այս արմատներս ներկելու է, բայց դեռ մի քիչ է սպասել պետք, որովհետև ուզում եմ, որ ամեն ինչը ընթանա ճիշտ։ Հիմա համ ձեր հետ ծուցեմ, համ մի հատ սուրճ խմենք ժողովուրդս, ու ջուր եմ դրելու, դրա համար ուզում եմ մի հատ սուրճ խմեմ, այսօր այնպիսի երջանիկ օրերից է, այն որ մայրու որդի իրար հետ ենք նախաճաշելու, սիրում եմ ես երբոր մայրու որդի իրար հետ ենք նախաճաշում, այնպես որ սիրելիներս, ես կդնեմ իմ սուրճը, ավելի ճիշտ արդեն դրեցի, դուք էլ դրեք ձերը, նոր պահի տակ կոմենտներն էի կարդում, Լիլիթ Գալստյան, եթե չեմ շփոթում, ինքնացում էր, որ իր սուրճը ուշ է եփվում, ասում երևի գազի որակից է, մի գուցե Լիլիթ ջան, իմ մոտ էլ է շատ ուշ եփվում, հետո ամուսինս սոր է կավ, ուտեղ գազոճախի վրա մի երկու բան տեղը սարքեց, ու դրանից այն կամ ոնց որ գազոճախս նորմալ սկսեց աշխատել, կապսուլաների հետ կապված, կապսուլաները մի քիչ մաքրեց, մեծացրեց, ու արդեն սկսեց լավ աշխատել, ու հիմա փարքացու չեմ դժգոհում, որովհետև իրոք չեմ դժգոհում, մի րոպե սացախցիկից մի տունեի համը, որ կարողանամ ամենալավ բաննա չէ տան մեջ սարսափից ունենալը, որ ուզածդ բանով ուզածդ ձևով պատրաստում ես, անմիջապես դնում սարսափից, եթե շատ շտապա կարամ միկրոալիքային օվեր հետ բերեմ, բայց շտապելու ոչ մի գործողություն չունեմ, իսկ ուստեղը ուտելիքը չեմ էլ ճառագայթի, իսկ ասեմ իմ Սմիրանով գա, ինձ թվաց մեր դարպասից էլ ներկավ, բայց ոնց որ չէ, այս պահին մի տեսակ ուզենայի մենակ մնայի, ոչ մեկ չկար, բայց թե ոնց են ասում, հյուրն աստծուն է, ինչ կա սրտիկ ջան, այլատեն ամեն ինչ ես ասում, այսօր իմ տղեն էլի չի ուզում նկարվի, հա Ալեքս,
Thanks, Fabulous, to you, Hetal Immortal. Varotis duş çi gnas. Hlari banasen. Adi asen nol gna. Te adi. O çer kga. Hazi gnas bir honaka. Ula galis. Yes mi hat. Surç khmem. Heto. Mazeres. Kahastini. Խոնավանա արդեն լաս թաց աստիճանից հետո ու երևի կամ ֆեն կպահեմ կամ էլ տեսեք ինքը ուղիղա տեսնենք էլի արդյունքները այնքան այնց հետաքրքիր եթե անկեղծ ասեմ իսկ դուք գիտեք որ ես անկեղծության կողմնակիցն եմ ուզում եմ որ Շորից վզի այս կտրվածքն եմ շատ-շատ սիրում, նմանատիպ կտրվածքով շորեր շատ եմ սիրում։ Ինձ հետաքրքիր Ալեքսը ծաղիկները կջրի, թե չէ։ Ոյ, լավներ սուրճես։ Ալեքս, այ տղա, հլարի որ չգորամ։ Արի բան ասեմ, հողերի մեջ չմտնես, լսեցիր, ապրես։ Այսօր իրար հետ մի քիչ շատ ենք քնել, իսկական շաբաթ, բանից պարզվեց մեր դպրոցում շաբաթօրյա կամ, ընդեղ Ռուսաստանն էլ դպրոց պարտեզները մելի շաբաթ մի րոպեմ այ տղա ահա ստեղ ինձ զանգ էր գալիս ահա ինչ ես անում հա Ուղակի չկա է, ծածկի տակիս դու սարի։ Դե դու սարի, ես քեզ տենում եմ, է, Ալեքս։ Չտենամ քեզ էլ ըտեղ։ Տարակույրը, քաշի, որ ճանջը չկա։ Հա, տենց չէ։ Այդ տենց, քաշի, էլի։ Ապրես, շատ ապրես։ Այսօր առավոտից լավ պայծառ արևա մեր մոտ, բայց երեկվա եղանակը հայ հեչ լավը չէր, մի տեսակ տրամադրությանս վրա երեկ շատ ազդեց, ուրեմն մազերս որ լվացի, դե լավ գիտեք ես ոչ մի անգամ, մազերս կեղածինային հարթեցում չեմ արել, ու համ շամպունի գույններ տարօրինակ, որ ձեզ ասեմ, ովքեր արել են, երևի նրանցն էլ ատենց հեղել, համ էլ հոդլել, օրինակ, ես նախնդրում եմ, վերջել իլավ հոտերով շամպուններ, բայց այդ պես ծուրվատ մի շամպունի հոտը, ոնց որ այդ կանել են չի, լավ էր, ընդեղ Սամվելին հարցրել էի, կարամբալ ձամ օգտագործեմ թե չէ, ասավ ծայրերին ու ծայրերի մասին կսել եմ համմազերս պապուկամ, համ էլ գոն է անուշ բույրունի, ինչին որ մեծ տեղու նշանակություն եմ տալիս, եթե անկեղծ հողերի մեջ չմտնես, հասկացանք իրար, դե քաշի վարակույրը.
shut up ses. Peçeni çe Suzan. Και να μπεις σε γυμναστίκες. Εσά δεν τσαμοβέν και τχέλει για σέτ. Άι, του εσ τχέλ τε δάμαρα τέν τσαμοβ. Εν καν παχλούνου μինչե վալուրի բնդանալը լավ տեսակ որ Ալեքսն արել ու Ստեն այդ, ինչքան լավ ստացված է, ես այս կաչենի Մածունի հետ եմ շատ սիրում, ես էլ այսպես է. Տեսնենք այսօր մեր օրը ոնց ենք պլանավորելու, կարևորը Ալեքսը գիտի որ ուրեմն դաս գրելու է, դա արդեն մեծ պլյուս է. Ես խմեցի իմ սուրճը, վստահ եմ դուք էլ ձերը, այսա մազերս մի քիչ էլ չորանա ու սանրով մի երկու անգամ սանրեմ ֆենի հետ միաժամանակ, արդեն ինքը տեսնենք որքանով իր ուղղությունը պահում, որ ճիշտն ասեմ ինձ շատ շատ հետաքրքիր է, որովհետև տարբեր մարդիկ տարբեր բաներ ասեցին, իսկ ես սիրում եմ համ իմ սեփական փորձին հետևեմ, համ էլ իմ տեսածի մի տեսակ հավատամ, դրա համար մինչև այհմի ես չսանրեմ ֆենի, սանրով ֆենը չպահեմ, երբեք չեմ կարա հստակ գնահատական տամ, դա վեր միջին էր թե շատ վատ էր, այնպես որ համբերությունս էլ չի ներեմ, մի հատ չորացնեմ ու երևի թե արդեն մեր բակում կզրուցենք։ Սիրում երգիտը։ Կոցը շատ սիրող։ Բարձր ասա։ Ջկուտիկ փոքրիկ բարեկամ, այսա որ բոլոր սրտիշները կեղտոտի, իմ տղեն հակելա իրա սպարծիվ կեն, այսա գնում ենք Ամինե տատան տուն ու մենք ենք ցեխոտ վերում ու մենք կարենանք ցեխոտ մենք, ու չէ կամամ կոցկեր, չի կարմ կոցկի, ինչ չես կարմ կոցկի, սեպը թող էդ մի կոցկի, ինչ շատ եք հարցնում իմ շրտներկի մասին, օգտագործում եմ այս տիպի շրտներկեր Avon-ից հետո, իրանք չմաքրվող են, շատ լավն են, ավելի հանգիստու, ավելի վստահ է զգում, որ կա չէ սենց զգացողություն, որ վայ կարողա
Շրթնես կը զմակրվեց կամ սենց եղավ կամ նենց եղավ Իսկ այս դեպքում արդեն վստահ ես գիտես որ հեչել այդպես չի Հիմա ինչպես նկատեցիք այո Ալեքսը ճիշտ է ասում Որոշեցինք ու գնանք մի քիչ մեր ժամանակը հետաքրքիր անցկացնենք ու վերջը էլի մեր օրը փոխենք ստեղ մազերիս մասին է չէ ձեզ երևի հետաքրքիր ինձ թվում է շատ լավ է ոչ մի տենց վատ երևույթ չկա առաջի անգամ վահամ եմ ատ շատ էլ նորմալ է շատ լավ է տեսնենք վաղը ոնց պետք առնի վաղը մյուս օրը էլ մյուս օրը այս մասերն է մի քիչ այսպես ասած լավ հարթ չի ուղիղ չի կարելի ասած այս մասերին սկի Ֆենել չեմ կպցրել երևակայի դրա համար էլ տենց է իսկ որ մասերին որ կպցրել եմ ինքը իր տեսքը պահելա ոնց որ պետք է ընդհանուր առմամբ մազերս փափուկ լավը շատ այն որ լավն ես զգում ես որ իրոք լավ բան է մանավանդ այն շոքերին ինձ թվում է փրկություն կլինի ու այն որ Երևան եմ ելնում այդ դեպքերում հաստատ որ փրկություն կարա լինի մի խոսքով մի գուցե կարող է ավելի լավ լներ ավելի ոնց ասեմ ավելի արդյունավետ լներ, բայց նես չի, որ եղածից էլ դժգոհ եմ, չէ, հաստատ դժգոհ չեմ, դե ես գործողությունը կատարելուց հետո առաջի անգամն է, որ լվացել եմ, Ալեքս ջան, Զոնտիկ, նուրա, Զոնտիկն էլ վեր կար, ու եղանակը նենց փոխվեց, ըտեղ կա, Ատեղ կա զոնցիկ Տես այդ պեջկի մոտ կա, թե տունենք դրել չեմ էլ հիշը Չէ Երևի ստեղա, չէ սրտիկ Լա մի հատ նստարանին էլ նայի, չեմ էլ հիշը Չէ Հա, հեսը Հա, հենոքթար Հիմա կնենք գիշոնց տուն հետ կկանք Բրնի Որ մենք ցեղոտվենք Երեք ինքը էլի հյուր գնալ ու ժամանակ ցեխոտվելա ու շատ վիրավորվել Հմի եսօր ինքը ավելի զգուշալնելու Զգուշալ գնալու որ չկեղտոտվի Որ չկեղտոտվես այլ Որ կեղտոտեք գնա բեշանտունը կրվանա Դե գնա կոշիքնա այդ բեր ընդաղ լվացելով Միտեսակ ու մնտանիս տուսկանք Այդքան տանը մնալն էլ չի մի բան դուս կանք տենանք ինչ կա չկա եղանակը փոխվել է քամիան Երի սրտիկս Դե նայեք իմ պարոնին Շա, մնացինք Դրսում եղանակ ունենց փոխվեց Մի անգամից քամի Այս թե դա չի խանգարում Որ դուս կանք, որովհետև Հոգնեցի մի ձևի տանը Դա արդերն արդեն տերևակա լնենք Կամանց վերև ենք գնում արյան Որովհետև սենց հա պետք գնալ Մամա, կտե պետք ամեն գոշիկները մեր չխեղոտվի
İmlere bakur. Ha. Ha, imlere bakur. Kına. Ama biz olsun en kez kımarı o orina. Asa. Tu inç beti kımes. Biz olsun en suç te inç. Ha? Երեք ուզեմ շերի տանսենք խմել։ Ինքը դա չգիտի, չէ՞, ինչա։ Ասնեք, իսատ մնաց։ Ինչա թե։ Ընդեղ աղջիկներով շերի տանսենք խմել։ Ալեքսն է դա չգիտի, չէ՞, էդ ինչա։ Էդ ինչա։ Դրա համար մի այսօր հարցնում եմ, ասում եմ, մամ, ինչ եք վանելու։ Լարիսը շուտ գնանք, որովհետև անձրևա կատկացեմ, Ալեքս։ Հա, կգնանք մի շարքում ու կմուսս կխոսեմ նրան։ Որոշեցինք ճանապարհների քանդված լինելու պատճառով նորից դպրոցի առաջով գնանք։ Այսօր շաբաթօրյակ են արեստեղ։ Հավեսով սիրուն մաքրել են։ Այսօր նրանք այս քարոք հանդված ճամփեքով մինչև արդեն ոնց որ կամած ասֆալտում են։ Տեսնենք ծառերը ինչ հավես ծաղկել են։ Ինչ է։ Ինչ եմ խմում։ Մամա, այդտեղ ես անձրևա։ Անձրևա չէ։ Հարսեր են։ Եղս լավը դրաչ եմ, շո։ Լամայթերի վիճակը։ Ինչ վատնա։ Գնա, գնա։ Ու դժվար անցանելի։ Ալեքսն արդեն անգիր է։ Այն կողմից արդեն ասֆալտելով գալիս են, բայց արի։ Դիր ոտը։ Արի։ Արի այս կողքս։ Այդ մեկը կողմը մի անց։ Մամ, հենց է հասանք։ Չէ։ Չէ, մամա, այն հասանք։ Ես քեզ ասի, չէ։ Հեքվի բարձացի են կողմով։ Հայ տորակությունը։ Են մյուս ճամպ են գնում, մայդ հիստուս ալ, այդ հենց գնում։ Հա։ Ես մեր քաղաքի երիտասարդական փողոցն եմ։ Հիշում ես, Ալեքս, սենց ուր էինք գնում։ Հա, հա։ Ուր էինք գնում։ Սենց գնում էին Արմին Տոկանց տուն։ Բա էլ դրանից առաջ։ Հա։ Չի հիշում, չէ։ Հա, մա էլ դրանից առաջ։ Կարողա որ բարձանանք։ Այդ ժամանակ հիշի։ Նայ, մեմ սարեին արդեն ձյունը համարի աթե չկա։ Այդ արդեն իսկ լավա։ Ահա, ստեղ արդեն առևտուր եմ արել ու ինչպես տեսնում եք, բարդի թփեր եմ գնել, ուզում եմ պակս մի քիչ տեսքի բերեմ։ Առայժմ 5 թփ եմ գնել, հետո էլի կբերեմ, տեսեք արմատները լավնա, այս նախորոք Ալեքսը բերել, ուրեմն ջուրա լցրել, էսա էլի հենա։
Περίμα. Μη ουθεί με ισλετσίτσο. Όχι, μότε είδες. Α, τέγλετσίτσο. Ουσάτι ισλετσίτσο και τα πες. Απρές. Λετσίτσο. Λερίβ λετσίτσο. Ελίπες. Στέχτε τενέμ. Ο κατανκέμ. Αλέξνελ τσούρα και πέρι. Ես կարելի ենք ոմ Ալեքսի չի տողալու ես իմ ուզասնանում Ինչ ենք դավել ասնում Հայր ասնում եք երկու հատ աղ Երկու հատ չէ, երկու պտղում Ալեքս Երկու պտղուց մի հատ էր ջուր դեցտա Չէ, Մի հատ էր միս կրստաս մեջը Միսը խմորի վրա են շիների Մի հատ չի գիտեմ ինչ կանավարի, բայց երևի ճիշտ կներ Ուրեմ ստեղ ասեցի չէ, որ Միս եմ հանել Ալեքս ինչ ուզեց իհարկե խինկալին Ես էր անեմ մամա Հանի բերես Ինչը հանեմ Սպասի մի վրազի մի վրազի Սիրեմ ես խոհանոց եմ աշխատել Ալեքս Հա ուզում ես աշխատել Ուրեմը քու համար ֆարտատիվ պետք է մի հատ կոկնոց առնենք Ինչի համար Որ կապենք վրե տալուրով չլնես Ոնց թե կոկնոց պետք է առնես Ինչի Բաբ Ջա Ալուր չնես ուծները Ալուր էսը Բայց մե Մի ադար ծուկուտի Չէ մի ծուներից է Թե բաժանորդներին ասա ինչ արեցինք Ձու կոտրեցինք Հետո Ազմիցրեցինք ու ջուր չէ Ջուրը գոլ էր, չէ, սխտիտս։ Սիրում ես խմորանը։ Դե խարում։ Ինչ կոգնոց ես առնելու։ Սիրում կուհակով կոգնոց։ Որ դեղից, մանետից, թե որ դեղից։ Կամաց, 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 կամաց։ Հերիկա, հերիկա, հերիկա։ Կամաց։ Հառնում է սրտիկս Հմոր ենք չէ պատրաստում Ելի համով առնելու այ ամեր սկուծարքերով Հառնի Կամաց պատերով մի տամիքի ծիրուն աշխատի սրտիկ ճան Հառնի դե Ուզում ես թող արդեն, հա? Հիմա ես արդեն պտի գնա կոգնոց արդեն, որովհետև չունեմ Հա, որ այո, ճիշտ ասեցի շատ Մամա, ուղա որդի արդենք Հիմա արդեն չես արդեն, չէ ճոճայիտ Չգիտենք, երևի խանութից, էլի Մի ան, երի բրես ես թապելու Ալեքս ցաստի Ստեղ մամա ես մինակ հերախոզը սկաղմ է Ստեղ մի բաժակ ջրով խմոր եմ հնցում ուրեմն խինկավի պատ Մի գնա արի Արի որ ինձ օգնես խինկավի ենք պատրաստելու Ալեքսը միսը տեսավ ասմա մամ Խինկավի, այս դիրսը գրանդի մեջ, հրախոսին այդքան մի կպչի ավեքս պետք, ավելի լավա դրա փոխարեն ինձ օգնես, պայմանավորվեցինք, մի հատ լավ պապլիկ, Հավեսով խմոր անենք, չէ սրտիկս Հա, բայց ես եմ ուծել խմորի մեջ
miss. I found some pocket you can guard in. With my pocket, say. I found both pocket. Yes, in tricks to find. Take out of one now. The pockets. Teacher, yes, to pack and do get pairs. Hamadzain? Mm-hmm. Hamadzain, yes? Sini bears, we have. Unsi, what can I share again? Sini, good auntie? Aha, grandi mutlu. O su fikir. Sabel gidiyor. Problem var. O senin böyle mi? Grandi mutlu. Duç iştas. Es? Aha. Boş dramatürtün de dağın adını. Mamel inçe gidi. Borçe. Duyduğum mesela saydı. Dağın hep çişası. Aprin bana. Siyah. Ben sonra yazgınlarım kokunacağım. Ayy, bak bak. Varof hedef pet kal kez kokunuz. Mama kokunacağım, var diyen günlerim. Kalkhelu en, kalknelu es. Hedo kalkhelu. Xmur es patrastelu kokunuzum. Esor yeğanakı hazar tevi. Փոխվեց 1000 ձևի։ Այս պահին տպավորությունը նենցա, որ ուր որա այսա անձևը կթափի։ Ձեր չտաս դրան։ Էլ չեն գնալու։ Չտրավեց, չէ։ Ալի կրտնակն էլ համի։ Իմ կրտնակը թե։ Չէ, իմը։ Ապրի իմ բարա։ Շատ ապտես։ Uzun eskala ve smakan sevire. Pomsası işçili sen. Çok çöğlerden kuzum. Ankas kere. Yes kanın. Spasi. Spasi. Spasi enko. Pomsası işçili sen. Çok çöğlerden kuzum. Ankas kere. Բայց որ օրեմ ուզում եմ ասել։ Ոնց եմ սիրեմ ես խմոր անել։ Մամ, ջան, կարան, բա ես ինձ պիտի անեմ։ Ինձ պիտի օգնես։ Համաձայն։ Էլ որը գիտես ես կարես։ Ոչ ունեի են գուշում։ Մամա, ես կթարով եմ աշխատելու։ Որ կթարով։ Ես, կթարով։ Ահհմ։ Մեն բոչ, բայց բորոն։ Ես կթող ենք, որ հանգստանա խմորը։ Ու նոր արդև։ Good
պատրաստ ենք հնգալի։ Բայց ինչ անեմ։ Դու էլ կթալով խմոլի։ Խմոլի վրա միս կդնես, համաձայնես, թողեդ։ Համաձայնես, չէ։ Բայց բոլոր մենքուս ժողովուրդ համարյա թե խմորս պատրաստ համարյա Հրդուր լավ հանեսով հումցուն ես լավ արդնը Սպանար Արդեն հավաքվեց խմորս Սիրուն հավեսով տեղը տեղին Լավ խմոր ստացվեց Ես խմորի հետ կարամ ժամերով աշխատեմ Ես մամաշտ են աշխատած ա Ես ամիք չանգստանա Դե որ անգստանա հենց որ պետք լինի կգանչես Խմորը Կլինի Հենց որ պետք լինի կգանչես